Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, եթերում Արձագանք հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Նախագահ Թրամփի կառավարությունը 2018 թվականին կնվազեցնի Հայաստանի Հանրապետությանը տրվող ֆինանսական աջակցությունը։ 2017 թվականին կտրամադրվի 20 միլիոն 400 հազար դոլար օգնություն, որը որոշվել էր նախորդ վարչակազմի օրոք։ Իսկ 2018 թվականին կտրամադրվի ընդամենը 6 միլիոն 800 հազար դոլար։ Այսպիսով օգնության ծավալը կնվազի 67%-ով։ Վրաստանին ու Ուկրաինային տրամադրվող օգնությունը կնվազեցվի համապատասխանաբար 57%-ով և 70%-ով, Ադրբեջանի օգնությունը 90%-ով, Եվրոպական ու Եվրասիական երկրներին օգնությունը ընդհանուր առմամբ կկրճատվի 60%-ով։ Հայաստանի Հանրապետությանը տրամադրվելի գումարից 4 միլիոն դոլար կհատկացվի տնտեսական զարգացման համար, 1.5 միլիոն դոլար նարկոտիկների տարածման դեմ, 700 հազար դոլար հակաահաբեկչական պայքարի համար և 600 հազար դոլար ռազմական կրթության համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսը դատապարտել է վերջերս Վաշինգտոնում Թուրքիայի դեսպանատան դիմաց խաղաղ ցուցարարների դեմ թուրքական անվտանգության ուժերի բռնությունը և որոշում է ընդունել քրեական պատասխանատվության ենթարկել նրանց՝ Միացյալ Նահանգների օրենսդրության համաձայն։ Խաղաղ ցուցարարների վրա հարձակումը ըստ Միացյալ Նահանգների սահմանադրության օրենքի խախտում է, առավել ևս այլ երկրի ներկայացուցիչների կողմից, և սա Միացյալ Նահանգներում բռնության երրորդ դեպքն է, որը իրագործվել է Թուրքիայի նախագահ Էրդողանի անվտանգության աշխատակիցների կողմից։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարության մամլոք քարտուղար Հուսեյն Մյուֆթուոգլուն կոնգրեսի որոշումը համարել է միակողմանի և փաստերը խեղաթյուրված։ Ըստ նրա, մեղավորը Միացյալ Նահանգների իշխանություններն են, որոնք հրաժարվել են լրացուցիչ անվտանգության աշխատակիցներ տրամադրել ապահովելու համար իրենց նախագահի անվտանգությունը, գրում է Հյուրիետը։ Սիրով հայտնում ենք մեր հայրենակիցներին, որ Արձագանքի հաղորդումները կարող են դիտել բացելով ardzagangtv.com վեբսայտը։ Հատկապես մեր այն հայրենակիցները, որոնք չունեն հնարավորություն մեր հաղորդումները դիտել հեռուստաէկրանից, կարող են դիտել կոմպյուտերի միջոցով, ցանկացած ժամին, ցանկացած երկրում ու քաղաքում։ Ուրեմն հիշեք ardzagangtv.com և Արձագանքը կբացվի ձեր առջև իր հաղորդումներով։ Օլսո Պատրիարքի փոխանորդ Արամ Աթեշյանը հրաժարական է տվել։ Թուրքիայի հայ համայնքը երկար ժամանակ պայքարում էր Աթեշյանի հրաժարականի համար, սակայն ապարծյուն։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի որոշմամբ մարտի 15-ին Ստամբուլում տեղի ունեցան Օլսո հայոց Պատրիարքի տեղապահի ընտրություններ, հաղթեց Գերմանիո հայոց թեմի առաջնորդ Գարեգին Արքեպիսկոպոս Բեկչյանը։ Բայց Ստամբուլի նահանգապետարանը նամակեր ուղարկել պատրիարքարան, նշելով, որ իրավաբանորեն անհնար է անցկացնել պատրիարքական ընտրություններ։ Այս նամակը ստանալով ընտրություններում պարտված փոխանորդ Արամ Արքեպիսկոպոս Աթեշյանը հայտարարել էր, որ չի հեռանա տեղապահի պաշտոնից, այնուամենայնիվ 2 ամիս անց հրաժարվեց, գրում է Ակոս Թերթը։ Ամերիկայի հայկական մշակութային միությունը կազմակերպում է իր հերթական 21-րդ նավապտույտը։ Armenian Heritage Cruise 2018 հունվարի 20-ից 28-ը Royal Caribbean's Freedom of the Seas նավով Fort Lauderdale, Florida-ից։
Նավը կհանգրվանի Սենտ Քիտս, Սենտ Մարտին, Պուերտո Ռիկո եւ Լաբադի կղզիներում։ Հայկական երգեր պար, դասախոսություններ, տարբեր խաղեր, շոուներ, պարահանդեսներ, նշանավոր երգիչներ, աշխարհի տարբեր ծայրերից հավաքված հայեր։ Մեկ խոսքով փոքրիկ Հայաստան։ Անունս Նանոր է, Նյու Ջերզիեն, ես 10 տարի է հայկական կրուզին վրա գուկամգոր, շատ աղբոր հիշատակներ շինածենք, ընկերներ, ընտանիքներ եւ գփապակիմ քալ դարիա քալու։ Շտապեցեք տեղերն ապահովել անմոռանալի ժամանակ անցկացնելու համար։ Ցանկացողները կարող են հեռաձայնել 866-447-0750 հեռախոսահամարով, extension 108 կամ 102, կամ կարող եք այցելել armenianheritagecruise.com կայքը։ Կալիֆոռնիայի նահանգային սենատը որոշել է 16 միլիոն դոլար հատկացնել ուսումնական ծրագրի ֆինանսավորմանը, ուր ուսուցիչները կմասնակցեն հատուկ դասընթացների հայոց ցեղասպանության եւ այլ կարեւոր պատմական փաստերի վերաբերյալ, ասել է Կալիֆոռնիա նահանգի սենատոր Էնթոնի Պորտանտինոն, հավելելով, որ հայոց ցեղասպանությունը համաշխարհային պատմության ողբերգական էջերից է, որը ցավոք շարունակում է հերքվել աշխարհում։ Կարևոր է, որ նոր սերունդը գիտենաճշմարտությունը եւ պայքարի այդ անարդարության դեմ, գրում է Los Angeles Times-ը։ Ալզագանք հերոստանկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են Ալզագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու բարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկորյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով եւ ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել Արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Լվովի Սուրբ Կազիմիր եկեղեցին, որը Ուկրաինայի ներքին գործերի նախարարության տրամադրության տակ է գտնվում, կփոխանցվի Հայ Կաթողիկե եկեղեցուն, ասել է Ուկրաինայի ներքին գործերի նախարար Արսեն Ավակովը եկեղեցու ներկայացուցիչների հետ հանդիպմանը։ Ըստ Ավակովի, Ուկրաինայում ավելի քան 80 եկեղեցի կա, որոնք պատմականորեն Ուկրաինայի հայկական ազգային և կրոնական կազմակերպություններին են պատկանում, որոնցից միայն 5-ն են վերադարձվել հայ համայնքին։ Ի դեպ, Լվովի Սուրբ Կազիմիր եկեղեցին կառուցվել է 1630 թվականին։ Խորթային տարիներին այն եղել է անչափահաս աղջիկների գաղութ։ 1980-ական թվականներից համալիրը հանձնվել է Ուկրաինայի ներքին գործերի նախարարությանը։ Հարգելի բարեկամներ, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վերջին նկարահանումները սինեմատոգրաֆիկ ոճով։ Կարող եք օգտվել մեր ծառայությունից ձեր հարսանեկան ծննդյան մկրտության և այլ անձնական տոնակատարությունների համար։ Լեռնային Ղարաբաղի վերջին պատերազմի վնասների հետևանքները վերացնելու համար բոլոր այն անձիկ, ովքեր ցանկանում են բարեգործություն կատարել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, կարող են դրամական փոխանցումներ կատարել հետևյալ բանկային հաշիվներին. Սպասարկող բանկ, Արցախ բանկ, Փակ բաժնետիրական ընկերություն, հասցե, Կիևյան փողոց 3, Երևան, Հայաստան, Swift, ARTSAM 22, ստացող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ֆինանսների նախարարություն, հաշվի համարը 22300110153200։ Նյու Յորքի Ֆլաշինգի հայտունը կազմակերպում է իր տարեկան ուրախ ճաշկերույթ դաշտահանդեսը։ Կիրակի հունիսի 11-ին ժամը 1-ից 6-ը։
Hassen 137-31-45 Avenue, Flushing, New York. Ամբողջ օրը ձեզ կխանդավառեն Նյու Յորքի, Նյու Ջերսիի և Ֆիլադելֆիայի աստղերը, երկերաշտություն, տարբեր միջոցառումներ, ոչ միայն մեծահասակների համար, այլ նաև ուրախ խաղերի երեխաների համար. Համեցեք ձեր բարեկամների հետ. Ոչ միայն համեղ ճաշատեսակներ վայելելու, հաճելի երաժշտություն լսելու բարեկամների ջերմ շրջապատում, այլ նաև օգտակար լինելու հայ տան բնակիչներին, որոնք կարիք ունեն ձեր ներկայության և հոգատարության. Ուրեմն հիշեք, հունիսի 11-ին, Կիրակի, ժամը 1-ից 6-ը, Նյու Յորքի Flushing-ի հայտունը սպասում է ձեզ։ Իդեպ պարկինգն անվճար է, կարող եք գալ մասնավոր բասերով, հավելյալ տեղեկությունների համար հեռաձայնել 718-461-1504 հեռախոսահամարով։
Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը, եթերում Արձագանք հեռուստաընկերությունն է։ Նյու Յորքի համազգային հայ կրթական և մշակութային միությունը շարունակում է իր 50-ամյա տոնակատարությունը։ Այս անգամ անդրադառնալով հայ գրականության գոհարներից Եղիշե Չարենցին, նրա ծննդյան 120-ամյակի կապակցությամբ։ Անցյալ ուրբաթ Նյու Յորքի հայ կենտրոնում սահիկների միջոցով ներկայացվեց հայ մեծանուն գրող Եղիշե Չարենցի կյանքն ու գործունեությունը վաստակաշատ մանկավարժ երկար տարիների սրբոսնահատակած վարժարանի տնօրենուհի Զարմինե Պողոսյանի կողմից։ Ներկաներին մանկավար Զարմինե Պողոսյանին ներկայացրեց Նյու Յորքի համազգային հայ կրթական և մշակութային միության ստեղծագործ ատենապետուհի Արմինե Մինասյանը։ Երեկոն համեմված էր Չարենցյան ստեղծագործությունների ընթերցմամբ սրբոց նահատակած վարժարանի նախկին և ներկա աշակերտների կողմից։ Եղիշե Չարենցը, եթե ոչ ուրիշ ձևով, ինչպես որ երգով կհիշենք, այս խոսքը բոլորին ես պիտի ասեմ ականջի օղ է բոլոր կազմակերպություններում, բոլոր հայկական շրջանակներում, եկեղեցիներում, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Ասիկա սողը հայտնի անհայտ Չարենցն է, 120-ամյակ իր ծննդյան և մահվան 80-ամյակն է, եկեք միասին ճամփորդենք։ Ձեզ մեջ շատեր հավանապար եղած են, գտնված են և անպայման լուսանգարներ ունին, երբ Հայաստան այցելած են Երևան քարնի ճամփուն վրա այս քեղեցիկ կամարին, որ իր անշուշտ քրության վրան ցույց կտա, այստեղ գսե աշխարհանցիր, ես վերը քրեցի, բայց ոս փորակրված աշխարհանցիր Արարատի նման ջերմակ կակած չկա, և անշուշտ այս տողը գրգին-գրգին գուզեմ հիշել, գրկնել, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը միասնական ուժի մեջ է։ Եղիշե Չարենցին ծնողքը Բարսկաստանի Մագու քաղաքեն փոխադրված են Գարս։ Ինքը սակայն ծնած է Գարսի մեջ մարտ 13, 1897-ին։ Ավազանի անունով կնքված է Եղիշե Աբքարի Սողոմոնյան։ Նախնական կրթությունը կստանա Գարսի ճամբազյան վարժարանի մեջ, 1912-ին կհետևի թագավորական գիմնազիայի դասընթացներուն, սակայն անավարտ կծկե։ 15 տարեկանին իր առաջին բանաստեղծությունը կդպի Թիֆլիսի մեջ, լույս տեսնող Պադանի ալմանախի մեջ Ալեքսանդր Դերյեսայանի խմբագրությամբ։ 12-14-ին 3 երկ տխրաթալուկ աղջկան հադորը լույս կտեսնե, որ նվիրված է իր սիրած աղջկան Ասխի Կոնդախչյանին, որ 5-րդ դասարանի աշակերտուհի էր նույն գիմնազիայի աղջկան սպայժնի մեջ։ Իր փուրն սիրո արդահայտություններով մի քանի աղջիկներու կյանքը անշիշտ ապականած է, ասենք վայելցուցած է չարաջիջի մանչը բարոն Եղիշե Աբքարի Սողոմոնյանը։ Հիմա ընդրադառնալով ընտանիքին, Սողոմոնյաներու ընտանիքը Եղիշե Չարենցը աչեն երկրորդն է, այս մեկն է, իր հորը Աբկարին հետը, մորը Թելիին, քույրերուն և եղբայրներուն հետ և եղբորը կնոջը հետ։ Հիշում եմ թեմքը քո ձեր, մայր իմ անուշ ու անքին, լույս խորշոմներ ու կձեր, մայր իմ անուշ ու անքին, ահա նստած ես դան մեջ ու գանաչած թթենին, թեմքիդ ստեր է կցել, մայր իմ անուշ ու անքին, նստել ես լուր ու դխուր, հին օրերն ես հիշում այն, որ եկել են ու անցել, մայր իմ անուշ ու անքին, և հիշում ես քո որդուն, որ հերացեր է վաղուց, ուր է արդյոք հերացել, մայր իմ անուշ ու անքին, ուր է արդյոք հիմանա, ողջ է արդյոք թե մերած, և ինչ թրներ է ձեզել, մայր իմ անուշ ու անքին, և երբ հոգնած է եղել, և երբ փախվել է սիրուց, ում քրգում է հեծեծել, մայր իմ անուշ ու անքին, մդորում ես թու դխուր, և օրում է թթենին դխրությունը քո անձիր, մայր իմ անուշ ու անքին, և արցունքներ թարնաղի, ահա ընգնում են մեկ-մեկ քո ցերքերի վրա ձեր,
Mair Imanush Wankin. Ինչու չարենց սած գանունը։ Երեք տարբեր բրբդումներով կարդացի, թե Քուրքեն Մահարին պատմերը, թե Գարսի մեջ բժիշկ մգար իր ժամանակին, որուն ցուցանակին վրա գրված էր չարենց։ Ինքը Քուրքեն Մահարին այդպես պատմեր է և ատկե դպավորված ուզերը իր ծածկանունը չարենցը լա։ Բայց ըստ Կարինե Քոթանչյանին չարենց մգրդված է, որովհետև շատ փոքր տարիքեն շատ չար, չարաճճի անհանդարտ մանչուկը եղած է և ականջելեցված է շատ հաճախ չար փարը լսելով և չարենցը ծածկանուն ընտրած է։ Իսկ Անուշավան Ջիդեջյանը Փանաստեղծի կողմեն կվկայե, թե Եղիշեն Պուշկինի անչար ոդանավորեն Աստվածը լալով հնչյունային դեղաշարժով ընդրած է չարենց ծածկանունը։ 1927 հունվար 1-ին իր առաջին գինը Արփենիկ Տեր Աստվածադուրյանը կգործընցնե։ Երկար պատմություն ունի Արփենիկին հետը, երբ սիրահարված էր և չեր գիտեր, սերալ չեր գրցած բացահայտել, գսկա, որ Արփենիկը ուրիշ տուղում հետ ավելի մտերմիկ կխոսի, զենքը գարնե և գերթա ուղագի սպառնալով, որ ասեմ, ինչ կհամարցակիս, որ տուն Արփենիկը գսիրես, մինչ այդ ընկերները մեջը կմտնեն, զենքը ցերքեն գարնեն, Արփենիկը թիմացը գուկա գսե, որ եթե սերբիդ արդահայտես, ուղագի ինձ արդահայտեի, Աստծով սեր չեն արդահայտել ուրիշին կյանքին սպառնալով։ Այնադեն ընկերները գսեմ, որ դղա ջան, Գարսի մեջը, երբ որ Աստված Բաբան կփնտրեր Փանաստեղծություն, Փանաստեղծի շնորհ տաղանդ կփաշխեր, միան քեզ կդավ, քեզի դվավ այդ տաղանդը, ուրիշի մը չի դվավ Գարսի մեջ։ Ինքնալ գսե, որ աղջիկները ինչ պիտին են Փանաստեղծի մը տաղանդը, աղջիկները թեմքին գնային և ինքը շատ մեծ դգարություն ուներ իր արդակինին համար և գխորեր, որ իր գարչ հասակը, իր դքեղը, քիթը պատճառ գտանա, որ աղջիկները հերու մնան իր մեջ։ Այնինչ սիրահարված էր արդեն Արփենիկը իրեն։ 1931-ին անշուշտ գինը գործընցնել մի քանի տարի ետքը, կամուսնանա Իզաբել Անիազյան Քոդաբաշյանի հետ և անգեգ ունենա երկու թուստր, Արփենիկ և Անահիտ։ Չարեցնակ հետ թուստրը Արփենիկը ծնած էր 1932-ին և մահացած 2008-ին, թորնուհին Հասմիկ Չարենց։ 1936 մայիս 28-ին, այսիկա մեծ անգյունաթարցային առիտ մներ իր կյանքին մեջը, որդև կպաշտեր Կոմիտասը, Կոմիտասի հաջյունը Փարիզեն կփոխադրվի Երևան, և այժմ անշուշտ գիտեք կհանգչի Կոմիտասի անվան պանթյոնի մեջ։ Այդ տարիներուն էր, որ Եղիշե գրցավ Մոսկվայի մեջը Կոմիտասի քորձերը նոթաքրված դոբելդալ Մոսկվայի մեջը։ Չարենցը թարցյալ հոս իր երկու զավակներուն հետ, հոս կտեսնեք Սողոմոնյան ընտանիքին լուսանգարը 1907-ին նգարված, այստեղ իր թասընկերներուն հետ նգարված 1912-ին, հոս Ավետիկ Իսահակյանի մեջը, Սենտ Մարկս հրապարակի, Սուրբ Մարկոս հրապարակի մեջը, Վենետիկի մեջ, իսկ այս մեկը Իզաբելլա Նիազյան Գոդաբաշյանն է, որ 1969-ին կմահանա անշուշտ շատ դժվար, իր փանդարգվել են, երբ ինքալ թադաբարտված էր, մարդիկ ընկերություն չէին ուզեր ունել իր հետ, ինչ դժվար բան էր, եթե մեկը ժողովրդի people's enemy կոչվեր և անոր հետը բացարձակ հարաբերություն չէին ուզեր ունել։ Նույնիսկ կան պատմություններ, որ վկայություններ, որ ուրիշ ընտանիքներ, որոնց հայրը, եթե Սիբերիա կացած էր Թբրոցի մեջ թասընկերները, հոս բուլիինգ կսենք, այդտեղը բուլիինգին ամենավատ վատարակույն ծևին կենթարգվեին, որովհետև հայրը ժողովրդի թշնամի է, Սիբերիա ղրգված է, մեկը չեր ուզեր իրեն հետ հարաբերություններ։ Իսկ Հասմիկ Չարենց թորնուհին ափսոսանքով կհայտնե, որ ես Չարենցի ընթերցողն եմ, թշբախտաբար հուշեր չունիմ անոր մասին, չցկեցին, որ ունենամ հայցայնի հետ ինտերվիու տեսակցության ընթացքին ասած է։ 1915-ին 18-ը տարեկանին գզինվորակրվի հայկական կամավորական խումբին, կհասնի մինչև Վանի մադույցները, ականատես կլա պատերազմի թաշտին վրա և Վանի մեջ տեղի ունեցած ողբերգություններուն։ Տեսածներուն և ապրված բահերուն անմիջական դպավորության տակ կգրե դանթեական առասպելը 1916-ին Վահակն, Ասկային Երազ, Հատված բոհեմները։
18-ին 21-ին գրած է Սոման, ամփոխները խելակարված, նաիրի երկրից, իր այլ գործերը բանաստեղծություն առաջին շարքերն են հրո երգիր, լիրիկական բալլադներ, ձիաձան, ողջագիզվող գրակ, գրած է Էմալե Պրոֆիլը ծեր, փողոցային բջրուհին, ուտնյակներ արևին, դաղարան շարքերը. Երկու մեծածավալ հատորներում մեջ իր բանաստեղծությունները առաջին անգամ լույս կտեսնեն Մոսկվա 1922-ին. 1932-ին լույս կտեսնե Բոհեմներ հադորը խեղափոխական բնույթ գրող գործերով։ 1930-ին երգիր Նաիրի Վեբը, որ կհամարվի հայ քրագանության ամենափարթ և ինքնադիպ գործերեն մին, հիմը գտնելով սովետական այդ օրերու Արցագին։ Վերջին հատվածներում քրողին ուղեկից եղած է իր քրություներու մեջ շատ մեծ աստեցություն ցկած է Սայատնովան և շատ հաջող իր բանաստեղծություններու մեջ կհիշե Սայատնովան։ 1922-24-ը սկսեր է քարոզչական քրագանության, ամենաբոհեմ, ռոմանսանսեր, մաչկալ, սաքոյի պատմությունը, թամաշա, թադերկությունը, գոմալման նախ ժողովածուն։ Գրած է նաև երգիր Նաիրի, ասպետական ռապսոդիա, անշուք կտեսնեք, հետաքային Չարենցի և համախոհներուն թեմ ատտարիներուն կսկսին քաղաքական հալածանքները։ Այս պայքարի փովին ընդմեջ են գծնին լիրիկական անդրակտ, խմբաբեդ շավարշը, եպիկական լուսապացը, քիրք ճանապարհին ժողովածուները։ Մինչ այդ Չարենց տպագրած էր նաև Երևանի ուղիչ տնից 1927-ին հուշ ակնարկը քիրք ճանապարհի ժողովածուն, որ Չարենցի ապրած կյանքին հանրաքումարն է ձևովմը։ Պատմության քարուղիներով թե Բիլյարը մասիս մահվան դեսին նոր քիրք բոհեմները փիլիսոփայական խորհրդածություններ են հայ ժողովրդի պատմական ճակատագրի շուրջ լարված։ Չարենց և համաշխարհային քրագանություն։ Որքան կգարթաս իր մասին, այդքան կզարմանաս, որ 40 տարեկան մինչև ինչպես հասուցած է այդքան ծանոթանալ եվրոպական քրագանության, համաշխարհային քրագանության, երկիրներ ճամփորդած է, Վանի չարթը շատ աստած է իրեն, թարգմանություններ կատարած է Գյոթեն, Հայնեն, Հյուգոյեն, Ուոլտ Վիտմենեն, Վերհարնեն, Ռիլքե, Մուշկին, Նեգրասով և այսպես շարքը կերկարի։ 1935-37 թվականներուն Չարեցի ստեղծագործյան ամենափարթ շրջանն է, որ կսկսի ինչ-որ բնութագրված է անձնական ու քաղաքական իր կյանքին և իրականության ճիշտ ու վավերական արդացոլումը։ Կոմիտասի հիշատակին Նավզիկ է Իմլերան աղոտկը Միամայի վայրում բոհեմները լույս կտեսնեն եդևի անշուշտ այս և չի բավականանար անշուշտ այս փոլոր քրությունները կրելով ժամանակալ կգտնե թբրոցական տարիքի երեխաներուն համար դասակրքեր կազմել, խմբագրել, հրադարագել և հայ բանահիսության նմիջներ հայ դասական և ժամանակակից քրոներու գիրքերեն նմիջներ ամփոփելով այդ դասակերքերուն մեջ։ Եղիշե Չարենցի ընթերցողն եմ, ասաց է Հասմիկ Չարենց թորնիկը, անշուշտ չէ տեսած իր մեծ հորը, թշպախտապար հուշեր չունի մանոր մասին, չծկեցին, որ ունենամ, կհայտնե Եղիշե Չարենցի թորնուհին Հասմիկ Չարենց հայցայինի հետ ունեցած իր զրույցի ընթացքին։ Ես հալգպորձեմ իր իսկ համրած ծերակիրներու մեջ են տեսնել անոր թեմքը, անոր դան հադագին արձականքող քայլերուն մեջ լսել անոր ցայնը, դժվար է շատ։ Չարենցի դուն թանգարանին թեպի մրջանցք տանող թուրը գա, բայց մուտքը շարված է աղույսներով, այլևս ոչ ոք պիտի մտնե այդ մուտքով, ցավով կնշե հանճարի թորնուհին, ավելցնելով, որ ժառանգը լալը և հեշտ է և շատ դժվար, հեշտ է, քանի որ հպարտություն է, և դժվար է, քանի որ պատասխանատվություն է։ Չարենցին ասված ամեն անարդար խոսք կամ արարք ցավ կպատճարե։ Չի փավեր, որ Չարենցը իր հեղինակությամբ այդքան հարստություն ցկած է և դագավին հայ ժողովուրդը միշտ կգտնե քննադատական գետեր իր նկարագրին մասին, իր հարաբերություններուն մասին տարբեր խոսքերնելու։ Բայց միաժամանակ պետք է նաև չշեշտել, թե երբ որ ինք ծերպակալված էր, բոլոր քրատարաներ են քիրքերը վերցուցին, այրեցին, բայց մարդիկ եղան, որ քոտ սորվեցան
անկիր սորվեցան իր բանաստեղծությունները կամ թաղեցին խորունկ հողի մեջ, որպեսզի գարավարությունը, ստալինյան գարավարությունը չգիտնա, որ իրենք Եղիշե Չարենց սիրող մարդիկ են. Իր մասին վկայություններ, իր հարաբերություններ անշուշտ այդ օրերում մեծերուն հետ Ավետիք Իսահակյան, Թումանյան վկայություններ Ավետիք Իսահակյանը գսեց, Չարենցի կորուստը հավիտենական ողբալի է, հավիտյան ողբալի է, եւ եթե նա ողջ մնար, թեր ինչեր կարող էր անել, ամենայն թեպս նա ինչ որ տվեց, դա մի անմահ գոթող է հայ քաղաքականության մեջ. Այս նկարի մեջ կերևին, ինչպես կտեսնեք, Ավետիք Իսահակյան, Եղիշե Չարենց, Աղասի Վարդանյան, Համլիկ Թումանյան. 1935 թվականին գսկսին Չարենցի թեմ քաղաքական հալածանքները։ 1937-ի հուլիս 27-ին Չարենց կցերպակալվի և կբռնաթաթվի։ 1937-ի նոյեմբերին, 23-ին կցերպակալվի նաև իր գինը Իզաբելան։ 1937 նոյեմբեր 27-ին կմահանա Երևանի Փանդին հիվանդանոցին մեջ, մինչև հիմա 100% հայտնի չէ, թե ինչ պայմաններու մեջ մահացած է, շատերը ասած են, որ իր արյունով ինքը անշուշտ փորձած է սպանել, իր երակը պատրելով իր արյունով պատերուն վրա տողեր քրած է, մինչև հիմա թշբախտաբար քերեսմանին տեղը անհայտ է, բավական կլիպներ կան իր մասին, լավ այդ օրերու բանաստեղծներեն, մանավանդ Քևոր Կեմինը իր կյանքին նվիրված երգար շարժապատկերմ ունի, կարժ է փնտրել և մտի գնել և դիտել իր պատմությունը Եղիշե Չարենցի մասին, իր սերը, որ ինչպես որպես մեծ եղբայր, ուսուցիչ, բարձր համարումով գնայեր Եղիշե Չարենցին։ Էլի կարունգ կա, գպացվի վարդը, սիրեգանը էլի արին գմնա, գպոխվին դարիքը, գպոխվի մարդը, բլբուլի երկն էլի սարին գմնա, ուրիշ բլբուլ գուկա, գմտնի բաղը, ուրիշ աշուգասե աշխարի խաղը, ինչ որ ես չեմ ասի, նա գասե վաղը, օրերը ծուխ կլին, դարին գմնա, հազար վարդ կպացվի աշխարի մեջը, հազար աչ կթացվի աշխարի մեջը, հազար սիրտ կխոցվի աշխարի մեջը, էշխը գրակ կլի, արին կմնա, ուրիշ սրդի համար կհալվի խունգը, կպացվի շուշանը, վարդերի դունգը, գոզալը լաց կլի, կնգնի արցունքը, քերեսմանիս մարմար քարին վրա։ Ամփոխները խելակարված են այս բզդիկ հատվածը, իսկ քաղաքից դեպի հարավ ահադեսիր ու հաղթական, երևում էր երկաթուղու գայարանը հսկայական, լսվում էր մեկ շոգեկարգի սուլոցը սուր հերու մուժում, մորթում էին կարծես այնտեղ խելակարված մի անասուն, ճչում է սուր, հուսագդուր, և հուսահատ ձայնը նրա, որպես անթարց մահի մի լուր դարածվում էր թաշտի վրա, ծրված էր նա, գայարանի թաշտովը մեկ հլայնադարած, թեպի հյուսիս, թեպի հարավ, և արևմուտք ու արևելք, ուղիները երկաթակից ցկվել էին ամենուրեք, երակների պես երկաթե քաղաքամոր գայարանից հերու, հերու ցկվել էին ուղիները երկաթակից, աշխարհիս մեջ ես էլ մի օր կանցնեմ անթարց ու գերթամ, ետ չեմ նայի, չեմ պահանջի ես փառք ու վարձ ու գերթամ, աշուղ Սայատնովի նման ես էն քլխեն իմացա, որ աշխարհում փուճ է ամեն երազուլած ու գերթամ, էն էլ որ ես իմ վար սրդով ու գարոդով սիրեցի, քամուն գդամ, կմորանամ ամեն մի հարց ու գերթամ, ու գոզալի պատկերը վար, թեմքը մախմուր ու անուշ, կմորանամ գարնեմ խոնավ հողեփարց ու գերթամ, կյանքիս նման հերու մարդիկ անանուն ու անձանոտ, ցեզ գթողնեմ երկերս այս, կյանքս Երազ ու գերթամ։ Այո, մինչև հիմա քերեսմանի տեղը անհայտ է, հետ մահու արդարացուցած են զինք, կսահմանվի Հայաստանի քրոներու միության Չարենցի անվան մրցանակ,
Հայաստանի Հանրապետության հազարանոց թղթաթրամին վրա պատկերված է Չարենցին թիմանգարը, Երևանի մեջ կգտնվի իր տուն թանգարանը, Չարենցի անունին նվիրված են փողոցներ, թբրոցներ, քրատարաններ Երևանի մեջ, Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերու, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Չավախքի եւ այլ քաղաքներում է Չարենցավան քաղաքը, Երևանի քաղաքանության եւ արվեստի թանգարանը։ Երևանի մեջ կառուցված է նաև Չարենցի հուշա համալիրը, իր անվան թբրոցին առջև դեղաթրված է նաև Փանաստեղծի կիսանդրին։ Հազար ու մի վերք ես տեսել, էլի կտեսնես, հազար խալքի ձեռք ես տեսել, էլի կտեսնես, աշնան քաղած արտի նման, հազար զոհերի չավակված բերք ես տեսել, էլի կտեսնես, գլուխը չոր քամուն տված, Պանդուխտի նման հազար տարվա հերք ես տեսել, էլի կտեսնես, նարեկացի, շնորհալի, Նաղաշով Նաթան, ինչքան հանճար խելք ես տեսել, էլի կտեսնես, քոր Չարենցի լեզու տվող երկիր Հայաստան, հազար ու մի երք ես տեսել, էլի կտեսնես։ Աս մեգը անշուշտ հուշարձանն է, ամփոխները խելակարված Երևանի մեջ անոր նվիրված է իր քորձը, իր ամփոխները խելակարված քորձին նվիրված քեղեցիկ մեկ հուշարձան Երևանի սրտի մեջ։ Ինչպես որ հիշեցի, 1000 դրամի արժողությամբ թղթաթրամը իր նկարը կգրե, անմահները Շիրինի պետք չունին գսեն։ Հայաստանի ամենն խաղաղ վայրերեն մեկն է Չարենցի գամարին թիրքը Երևանեն կարնի տանող ճամփուն վրա, ուր Արարատները հոգիդ կլիացնե եւ կներշնչե քեզ հայրենասիրությամբ։ Գսվի թե այս վայրը Չարենցին ամենեն սիրած վայրերեն մեկն էր։ Ես իմանուշ Հայաստանի Փանաստեղծության հեղինակը հայրենիքին նվիրված ամենեն քեղեցիկ փանաստեղծություններեն մին է, որ ցոնած է հայրենիքին հայու անգեղ սիրով և հպարտությամբ արլացուն։ Չեմ գիտեր ուրիշ որևէ փանաստեղծություն այսքան ժողովրդականություն, այսքան սեր, այսքան ներշնչող ուժ ունեցած է, բայց այս երգը համայնք է, համայնք անշուշտ տարածված է։ Չարենցի գամարը մտահղացումն է և քորզն է Ռաֆայել Իսրայելյանին։ Ես իմանուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում, մեր հին սազի ողբանվակ, լացակումած լարն եմ սիրում, առնանման ծաղիկների ու վարդերի, բույրը վարման ու նայրյան աղջիկների հեզաճկուն պարն եմ սիրում, սիրում եմ մեր երկինքը մուկ, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթում կորած խրճիտների անուրընկալ պատերը սև ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում, ուր էլ լինեմ չեմ մոռանա ես ողբաձայն երգերը մեր, չեմ մոռանա աղոտ դարձած երկաթագիր գրերը մեր, ինչքան էլ սուր սիրտս խոցեն արուրնական վերքերը մեր, էլի ես որբ ու առնավար իմ Հայաստան յարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհանցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա ես իմ մասիս սարն եմ սիրում։ Ես իմանուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում, մեր հին սազի ողբանվակ, լացագումած լարն եմ սիրում, առնանման ծաղիկների ու վարդերի, բույրը վարման ու նայիրյան աղջիկների հեզաճկուն պարն եմ սիրում, հեզաճկուն պարն եմ սիրում, առնանման ծաղիկների ու վարդերի, բույրը վարման ու նայիրյան, աղջիկների, հեզաճկուն
Barnem sirum, barnem sirum, sirum. Urelinem chem morana, yes vokhpatsayn yerkeremer. Chem morana agotartsat, yergatakir kirkeremer. Inchkanel sur sirdus hoten. Arunakam verkermer, Elies vor puarnavar, Im Hayastan yarnem sirum, Im Hayastan yarnem sirum. Inchkan elvor, inchkan elvor, Sirdes choten, sirdes choten, Arunakam verkermer, Elies vor. Peli eswar puarnavar, puarnavar im hayastan yarnem sirum, yarnem sirum, sirum. Im garoda tsardi hamar, voch mi urish hekyat chega, naregatsu kuchagi bes. Lusa besak jagat chega, ashkaran tir araradi na manjer makakat chega. Inch pes anhas parki janpa, yesim mahasi sarnem sirum, yesim mahasi sarnem sirum. Ashkaran tir araradi, no manjer makakat chega. Inch pes anhas parki janpa. Barki jampa yesim mahasis sarnem sirum, sarnem sirum. Inchpes anhas parki jampa yesim mahasis sarnem sirum. Երեկոյին պատման խոսքով հանդես եկավ Նյու Յորքի համազգային հայ կրթական և մշակութային միության ատենապետուհի Արմինե Մինասյանը։ Չարենցը, եթե ոչ մի բանաստեղծություն գրած չլիներ, միայն ես իմ անուշ Հայաստանի, արդեն հավերժության գիրկը անցած պիտի լիներ, չեմ խորհիր աշխարհի մեջ, ուր որ հայ կա, այդ բանաստեղծությունը կարդացած, լսած կամ երկած չլինի։ Yeghishe Charents-ի տուն թանգարանը Հայաստանի Երևանի մեջ հրապարակի վրա շատ հայտնի է և ուրախ եմ ասելու, որ անցյալ երկու տարվա ընթացքում ես իմ հորս Լևոն Դոմինասյանի արխիվները Պարսկաստանից մեզ նեղությամբ փոխադրեցի այդ թանգարանը և անցյալ տարի բացում եղավ։ Հսկայական գեղեցիկ թանգարան է քաղաքանության և արվեստի, երբ Հայաստան եք գնում աշխատեք, եթե հնարավոր է տեսնեք։ Համասկայինը մոտ 10-12 օր առաջ փառատոնեց, պիտի ասեմ, որ դեվ 4 օրվա ընթացքում քառատոն էր, հոց բազմության ներկայությամբ այս սրահի մեջը, վերջին օրը իհարկե, և ամբողջ տպագրեց շատ գեղեցիկ Հուշամատյան, Հուշամատյանի արդիվ ստացած բոլոր նվերները, բոլոր գումարը, հասույթը այդ 4 օրվա պիտի նվիրվի Արցախում պատերազմող մեր զինվորների համար հատուկ սարքեր գնելու, արյան հոսանքը կասեցնելու սարքեր գնելու նրանց կյանքը փրկելու համար։ Շատ խորին շնորհակալություն բոլոր նվերատուններին, մենք նվերներ ստացան $25 մինչև 4,000, աշխատում ենք այդ գումարը, եթե կարողանանք մոտ 15,000-ի հասցնենք փրկելու նրանց կյանքը, դռները բաց են, եթե ձեզ մեր որևէ մեկը ցանկություն ունենա, կարող է դերևս նվերատվություններ կատարել։
Այսպիսի գրական երեկոները ուր մանրամասն ներկայացվում է որևէ արվեստագետի, գրողի կամ բանաստեղծի կյանքն ու գործունեությունը հատկապես շատ կարևոր է նոր եկող սերնդի համար։ Գիտենալով ավելի մոտից, ճանաչելով հայ հնչարին, հպարտորեն կարող ես ասել, որ դու նրա հայրենակիցն ես։ Ըստ իս յուրաքանչյուր ազգասեր և մշակութասեր մտավորական կարոտ է այս տեսակ ձեռնարկներին։ Քանզի այս տեսակ ձեռնարկներն են, որ քեզ ամերիկյան առօրյա վազքից կտրում են և բերում քո արմատների և ինքնությանը։ Դրա վառապացույցն էր առ այն, որ երեկոյի ջերմությունից ազդված մասնակիցներն ու հանդիսատեսը վերջում միասին երգեցին, ստեղծելով ընտանեկան տաքուկ մի մթնոլորտ։ Մեզ մնում է շնորհակալություն հայտնել այս երեկոյի կազմակերպիչներին և մասնակիցներին, այսպիսի բովանդակալից երեկո կազմակերպելու համար և մաղթել մեր մշակութային միություններին, որ նմանապես երեկոները հարատև լինեն։
Արձագանք հերոստանգերությունը ձեզ է առաջարկում իր բազմապեսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ, արվեստագետների, երգիչ երաժիշների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող է գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքից գործողարա վիդեո-ֆոտոստուդիոն նկարահանում է հարսանյաս ծննդյան մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, Արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.vimeo.com/arabideophoto կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը ձեզ նվիրելով երաժշտական տեսահոլովակ։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում հաջորդ շաբաթ։